Ora, cine vor să fie informații de noi de patrușe medinele? Asta e asta, ne cinc de vreo de vreo de vreo de vreo de vreo de vreo de բնույթի նյութեր բացաբանելու համար ընտրողների քրեական կարգը այդ կապակցության համապատասխան բոլորակին պատրաստել, որը նաև եթերով կփորձենք անոնցալ տրամադրել ընտրողներին, բայց այստեղ ևս մեկ անգամ հիշեցնում ենք քրեական կապակցության կատարման եղանակը, նշում չկատարվի, նշումը կատարվի հազարակ է, ընդհանրապես ցանկանում ենք ընտրել նաև տարածքային ցուցակումների մաս տեխնատուներ, եւ այստեղ տեղադրվում է նաև օգտագործված քրեատերտեխների արդյունք հատուկ հիշեցման, որպեսզի արտադրի մեջ սահման չդեցվի, իսկ արդյունքը նախատեսված է այն դիտատեխնիկները, որոնք չեն օգտագործվում ընդհանուր կողմից, որպեսզի լցնեն արդյունքի մեջ։ Իհարկե արդյունքի նկատմամբ արդյունքի ծախսում դեպադրել է որպես դրի պահանջներ եւ պահանջի դրամաբանությունը հետեւյալն է, որ յուրաքանչյուր ընտրող ազատ ունենա հասանելիություն տվյալ արդյունքի գտնվող դիտատեխնիկների։ Նրանցի կարգինս կարող են տվել ծառայելու համար ցանկալի յուրաքանչյուր դիտատեխնիկ, ինչը նշանակում է, որ այդ դեպքում որևէ կերպ հնարավոր չի լինելու վերահսկողություն իրականացնել բաժինը։